Ողջույն ու բարի գալուստ Ամեկ Պլյուս, դուք դիտում եք հարցազրույցը, ես Ռուբեն Բարունչյանն եմ տաղավարում, այսօր հյուրընկալել եմ Հայ ազգային կոնգրես կուսակցության փոխնախագահ եւ վարչապետի տեխնացու Լևոն Զուրաբյանին։ Պարոն Զուրաբյան, շնորհակալ եմ այս հնարավորության համար եւ շնորհակալ եմ, որ եկել եք մեր տաղավար։ Շնորհակալ։ Զրույցն ուզում եմ սկսենք ազգային ժողովի երեկվա ընդունած օրենքով, հրատապ կարգով ազգային ժողովը երկու ընթերցումով ընդունեց ընտրական օրենսգրքի փոփոխության մասին օրենք, որը վերաբերում էր մասնավորապես դաշինքների, կուսակցությունների դաշինքների անձնանունների կիրառման արգելքին։ Ինչ եք կարծում, այս օրենքը ոչ ավել ոչ պակաս հենց ուղիղ մեկ անձին վերաբերող օրենք էր։ Նախ ես կարծեմ էի, որ դուք կսկսեք մեկ այլ իրադարձությունից, որը ճակատագրական նշանակություն ունի մեզ համար, որովհետև գիշերը Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը պատրաստվում էր մի ամբողջ քաղաքակրթություն նկատի ուներ Իրանի քաղաքակրթությունը ջնջել աշխարհի երեսից, բայց այդ ամեն ինչը ավարտվեց նրանով, որ երկու շաբաթվա զինադադար է կնքվել, ընդ որում ամերիկացիք եւ Իսրայելը եւ Իրանը համաձայնվել են խաղաղություն բանակցել այն առաջարկի վրա, որ հիման վրա որ ներկայացրել է Իրանը 10 կետառոց առաջարկ եւ ես կարծում եմ սա սենսացիոն բան է, այսինքն իրականում անկեղծ ասած նա ով որ քաղաքականությանը հետևում կամ հասկանում է քաղաքականության հետևանքները մեր բոլորիս կյանքի վրա, պետք է այս գիշեր չքներ եւ հիմա էլ թեթևացած մի քիչ արտանար, բայց ձեր իրավունքն է, սկսենք ձեր հարցից։ Անպայման կանդրադառնանք մենք, որը իմ կարծիքով շատ ավելի երկրորդական հարց է։ Դե բանա ստանդարտ բանա ԿՊ-ն փորձում է խանգարել Սամվել Կարապետյանի քաղաքական ուժին, ընդամենը այդքանն է։ Ընտրությունների արդյունքների վրա, հնարավոր ելքերի վրա ինչպես կարող է դա անդրադառնալ։ Ես ճիշտ ասած այդքան կարևոր չեմ համարում այդ բանը, այդ կոնկրետ հենց այդ թեման, թե ինչպես կկոչվի բանը Սամվել Կարապետյանին պատկանող այդ ուժը, դա մի քիչ երկրորդական հարց է, հա, որոշ մարդկանց համար կարող է կողմնորոշիչ լինել բանի այդ քվեաթերթիկի մեջ իրանց այդ ուժը գտնելու առումով, բայց տենց որ ասեմ դա ինչ որ ճակատագրական նշանակություն ունենալու, ես չեմ կարծում։ Բայց ընդհանուր առմամբ նորմալ համարում եք, որ ընտրություններից ընդամենը 2 ամիս առաջ հնարավոր է ընդհանրապես ընտրական օրենսգրքում որևէ տեսակի փոփոխություն։ Բայց դուք ԿՊ-ից ինչ եք սպասում։ Եթե այդ մարդիկ պատրաստ են սահմանությունը խախտել, ասենք միջամտել հայ առաքելական եկեղեցու գործերի մեջ հերիք չելեմնատել դնում են դա իրանց նախընտրական ծրագրի, այսինքն սահմանադրական խախտման բանը, խոստումը դնում են իրենց նախընտրական ծրագրի մեջ։ Այդ մարդկանց ինչ եք սպասում։ Ամեն ինչ էլ կանեն, բանը դաղալ, տգեղ, խաղա, ապօրինի, ընտրությունների անցկացումից մի քանի ասենք շաբաթ առաջ փոխել խաղի կանոնները։ Դաղալությունը քաղաքական ուժերը պետք է արձագանքեն այս իրավիճակին։ Թե նա արձագանքեցի, էլի։ Դաղալությունը տգեղ, գեշ մոտեցում է, բայց այս մի էպիզոդը չի, որ պետք է բնութագրի Նիկոլ Փաշինյանի ամբողջ էությունը ու քաղաքացիական պայմանագիրը։ Մենք գիտենք, որ գործ ունենք, ինչ ասեմ, անազնիվ, անպարկեշտ, փոքրոքի մի զբռոդի հետ։ Պարոն Զուրաբյան, քանի որ ամեն դեպքում ներքաղաքական հարցից սկսեցինք եւ խոսք գնաց Սամվել Կարապետյանի գլխավորած ուժի մասին, նախորդիվ Հայ ազգային կոնգրեսը հայտարարություն էր տարածել, որ թեև այսպես առավելագույն ճկունություն դուք ցուցաբերեցիք, բայց այդ դաշինքը չկայացավ։ Եթե փորձենք ավելի մանրամասներ բացել, ինչու չկայացավ։ Ի վերջո առաջին նախագահը նաև այսպես փրկությունը տեսնում էր
այս ուժի շուրջ եւ մասնավորապես Սամվել Կարապետյանի շուրջ համախմբմամբ։ Ну փրկություն բառը դուք մի քիչ բանը չափազանցրիք, նախագահ դժվար թե այդ բառը օգտագործած լիներ, խոսքը փրկության մասին չի գնացել, խոսքը գնացել է մեր կարծիքով ամենաարդյունավետ ռազմավարության մասին։ Եվ գաղտնիք չի, որ մենք արդեն 2 տարի է, դուք շատ լավ գիտեք, աշխատում ենք այդ համախմբման գաղափարի վրա, որովհետև միշտ էլ համարել ենք, որ ի վերջո եթե գործ ունենք մի ռեժիմի հետ, որը գնում է ընտրությունների արդեն ապացուցված, ասենց ասեմ, պատմությամբ, սահմանադրության եւ օրենքների խախտման, այսինքն մի ռեժիմը, որը ամեն ինչի ընդունակ է, վարչական բանի ռեսուրսի գործադրում, հետո ունի իրենց այդ այլ երկրներին մատուցած ծառայությունների համար այդ երկրների աջակցությունը, որը բացահայտ ասվում է, այդ նման ռեժիմին դեմ պայքարելը պահանջում էր միավորում, համախմբում, եթե կուզեիք ասել։ Համախմբման գլխավոր իմաստը այն է, որ դու ստեղծում ես մի բևեռ, որի շուրջ կարող է ձևավորվի հեղափոխական վերելք, մոբիլիզացիա, այսինքն անգամ այն մարդիկ, որոնք չեն կողմնորոշվել քաղաքական ուժերից ու ընտրեն եւ չունեն հատուկ համակրանք, բայց երբ որ իրանք տեսնում են, որ ձևավորվում է մի հատ ընդհանուր բևեռ, այնուամենայնիվ իրենց որոշումը կատարում են հօգուտ այդ բևեռի։ Ամբողջ տեխնոլոգիան այդ բանի, այդ համախմբման սրա մեջ է։ Բնականաբար մենք համարել ենք, որ դա պետք է անել, հələ դեռ մինչև Սամվել Կարապետյանի ուժի ի հայտ գալը, դուք հիշում եք, մենք դա ձեռնարկում էինք, խոսում էինք այդ կոմիտեի ստեղծման մասին, պայքարի, բանակցում էինք բավականին շատ ուժերի հետ, բավականին մոտեցել էինք ինչ-որ բաների, լուծումների, հետո տեղի ունեցավ այդ հարցակումները եկեղեցու վրա մեր ձևով Սամվել Կարապետյանի ձերբակալումը, մեր ձևով շարժման ի հայտ գալը, որը դառավ բավականին լուրջ ներկայություն մեր ընդդիմադիր դաշտում, եւ բնականաբար մենք սկսենք մտածել, որ այդ համախմբման գործընթացը պետք է անպայման ներառի այդ գործոնը, այդ բևեռը եւ պատրաստ էինք գնալ այդ բանի, անգամ բավականին լուրջ պայմանավորվածություններ ձեռք էինք բերել, ինչպես դուք երևի տեսաք, որ դրանք արտահայտվեցին մեր համագումարում։ Հետո ինչ-որ բան փոխվել է, ես կարծում եմ իրենք ինչ-որ իրենց հաշվարկների, ռազմավարության հաշվարկների մեջ այնուամենայնիվ որոշել են, որ այս ձևով ոնց որ իրանք գնում են ընտրությունների ավելի ճիշտ է, մենք հարգում ենք իրանց որոշումը, չնայած համարում ենք սխալ, կարծում եմ, որ համախմբումը այնուամենայնիվ այդ մոբիլիզացիոն էֆեկտը, այդ հեղափոխական վերելքի էֆեկտը կտար։ Դե հիմա ռազմավարության մեջ բանի արդյունքի հասնելու ունենք ըստ էության տարբեր գնահատականներ, բնական է, պատահել է եւ հիմա այդ արդյունքում իրենք գնալու են իրենց ճանապարհով, մենք գնալու ենք մեր ճանապարհով։ Բայց մենք մեր հայտարարության մեջ ասել ենք, որ պատրաստ ենք համագործակցել ապագայում նախընտրական եւ հետընտրական կոալիցիա ստեղծելու հարցում, այդ պարլամենտական ներկայությունը ստանալուց հետո ինչ որ կոալիցիաներ ստեղծել, փորձել, այսինքն հասնել նրան, որ այնուամենայնիվ Փաշինյանի ռեժիմը տապալվի։ Պարոն Զուրաբյան, այնինչ մենք տեսանք ուժեղ Հայաստանի կողմից հայտարարությունը, որ մասնավորապես Նարեկ Կարապետյանը հայտարարում էր, որ իրենք գնում են համագործակցության նոր ուժերի հետ, մինչև դաշինք ստեղծելու նախորդ օրը նման հայտարարություն արեցին, այսինքն, այսպես ասած, դաշինքի չկայացման, ձեր պատկերացրած դաշինքի չկայացման այդ բուն պատճառները հրապարակային թափանցիկ կերպով ներկայացված են եղել եւ որևէ այլ բան չկա, որ կուլիսներում է մնացել, որոնք արժանի կլիներ։ Չէ, մենք մեր դիրքորոշումը լրիվ բացահայտ ներկայացնում ենք։ Մենք համարում ենք, որ դաշինքի ստեղծումը այդպես լայն համազգային դաշինքի ստեղծումը
դա իրականում կունենար շատ լուրջ էֆեկտ, ինչի մասին ես արդեն խոսեցի։ Անկամ հեղափոխական վերել բառն եմ օգտագործում։ Իրենք երևի այդպես չեն համարում։ Այդ արդեն, բայց թե իրենք ինչ են համարում, այդ հարցերը արդեն պետք է իրենց ուղղել։ Հասկանալի է։ Պարոն Զուրաբյան, խոսենք նաև Ռուսաստանի Դաշնության եւ Հայաստանի հարաբերությունների մասին, մասնավորապես Մոսկվա կատարած վերջի այցի ընթացքում Փաշինյան-Պուտին հանդիպումից հետո եւ այդ ընթացքում էլ հնչեցին բավականին այսպես կոշտ գնահատականներ, կոշտ հայտարարություններ, այսպես մտահոգիչ հայտարարություններ, մասնավորապես ինձ հետաքրքիր է գազի թեմայով ակնարկները, գազի գնի թեմայով ակնարկները կարելի է դիտարկել Ռուսաստանի կողմից որպես տնտեսական եւ քաղաքական ճնշում Հայաստանի վրա։ Կարող եք գնահատել որպես ճնշում Հայաստանի վրա, բայց այդ ճնշումը բնականաբար ունի քաղաքական տրամաբանություն իր տակ, որովհետեւ մենք պետք է ընդունենք, որ այսօրվա աշխարհը, որում կատարվում են աշխարհաքաղաքական փոթորիկներ, ինքը էներգետիկ կայունության տեսակետից բավականին անկայուն փոթորկալից աշխարհ է։ Դուք երևի հետևել եք, որ այս ամերիկա-իսրայելական պատերազմը Իրանի դեմ բերեց մի իրավիճակի, երբ որ Իրանը փակեց Հորմուզի նեղուցը, դրա հետևանքով ասենք նույն Եվրոպական միությունում, Եվրոպայում վառելիքի գները, մասնավորապես բենզինի, գազի 30-ից 35%-ով ավելացան եւ դա բերեց կատաստրոֆիկ ճգնաժամերի։ Հիմա ասենք հույս ունենք, որ այդ ամենը կկարգավորվի, չնայած միևնույնն է այն հին գների չի իջնի ոչ մի բան, արդեն շատ մեծ վնաս հասցված է համաշխարհային պետությանը, բայց փաստը մնում է փաստ, որ այսօր արևմուտքը այդ կրիզիսը տարածվեց նաև Ամերիկայի վրա, որտեղ մի գալոնի բենզինի գալոնի գինը, չգիտեմ, $2.5 բարձրացավ ընդհանուր համարյա մինչև $5, խոսքը միջին գնի մասին է, եւ եթե այդպես շարունակվեր, Ամերիկան էլ էր ընկնելու դեպրեսիայի վիճակի մեջ։ Մենք այս ֆոնի վրա մենք ունենք ինչի մեղքներս թաքցնենք բավականին էժան եւ ստաբիլ մատակարարում ռուսական գազի, որը այո, այդտեղ չես կարող առարկես Հայաստանին վաճառվում է բավականին ցածր գնով եւ այն որոշակի կայունությունը տնտեսության, որ մենք ունենք, դա գլխավորապես հետևանք է հենց այդ էներգետիկ մատակարարումների, երբ որ մենք ունենք ստաբիլ էժան մատակարարումներ եւ բանի, գազի եւ բենզինի։ Հիմա դա հատկապես արժեքավոր հանգամանք է, երբ որ մենք տեսնում ենք աշխարհում ինչեր կարող են կատարվել շատ պարզ բաներից, կոնֆլիկտներից, բաներից, ասիկա մի հատ թվում է թե լոկալ կոնֆլիկտը կամ լոկալ մի տեղի խցանումը, հա, Հորմուզի նեղուցի խցանումը, ինքը ունենում է համաշխարհային էֆեկտ, ունենում քանդում է աշխարհի տնտեսությունները։ Հիմա այս ամեն ինչը հաշվի առնելով մենք նաև հարց պետք է ուղենք այսօրվա իշխանություններին, որ հասկանանք, արդյոք իրենք չեն կտրվել գետնից, արդյոք իրենք հասկանում են իրենց քաղաքականությունը ուրա տանում, մասնավորապես այդ հայտարարված քաղաքականությունը, որ պետք է գրանք դեպի Եվրամիություն, ընդ որում մի վիճակում, երբ որ Եվրամիությունը բացարձակապես պատրաստ չի Հայաստանին ընդունել։ Նման ոչ մի ստրատեգիա չունի, ոչ մի ծրագիր չունի, իսկ Եվրոպական միությունը միշտ ունեցել է իր ընդարձակման բանը, ընդարձակման ռազմավարությունը, քաղաքականությունը, կա անգամ ընդարձակման կոմիսար եւ ուսումնասիրելով բոլոր իրաց փաստաթղթերը, իրենց հայտարարությունները, մենք հասկանում ենք, որ Եվրոպական միությունը բացարձակապես ոչ մի ծրագիր չունի ընդարձակման հատկապես դեպի հարավային Կովկաս։ Հետևաբար այն ինչ որ անում է իշխանությունը, դա դառնում է անհասկանալի մի քաղաքականություն։ Այսինքն ինչ են ուզում դրանով, ինչի են ուզում դրանով հասնել։ Եթե նպատակը այն է, որ խզելով կապերը կամ ասենք թշնամանալով Ռուսաստանի հետ մենք ձեռք ենք բերում օրինակի համար
արևմուտքի հզոր բան, աջակցություն, ապա դա բացարձակ ինչ ասեմ, բացարձակ սուտ է, նման բան չկա։ Անգամ այն աջակցությունը, որը մենք կարծես թե ունեցանք եւ որը թմկահարվում է այս իշխանությունների կողմից որպես գերագույն նվաճում, այսինքն TRIP-ի այդ համաձայնագիրը Միացյալ Նահանգների հետ հիմա ինքը վտանգված է, որովհետեւ բոլորի համար հասկանալի է, որ Միացյալ Նահանգները չեն կարող լինել երաշխավոր այս ռեգիոնում, որը բավականին հեռու է, միջին արևելք, այս հարավային Կովկաս, չեն կարող լինել երաշխավոր անվտանգության համար։ Բոլոր անգամ այն երկրները, որտեղ ամերիկացիք ունեն ռազմական բազաներ, ենթարկվեցին ծանրագույն հարվածների։ Խոսքը Իրաքն է, Քուվեյթն է, Քաթարն է, Սաուդյան Արաբիան, Էմիրատները, այսինքն այդ երկրները, որոնք թվում էր թե ամենակայուն երկրներն են, որտեղ ռազմական բազաներ կային ամերիկյան, այսօր գտնվում են կիսա, քանդված չեմ ասի, բայց բավականին լուրջ վտանգված վիճակում, իրենց ահագին, ասենք, տասնյակ տարիներով սարքված հզորությունները, ինչ որ արտադրությունների, բանի, գազի, նավթի, մշակման, չգիտեմ, ալյումինի եւ հազար մի բաների արտադրությունները այսօր վնասված են, ջնջխված են, չկան։ Վնասված է ամերիկյան բազաների մոտավորապես 70%-ը, իրեն ոչնչացված են։ Այսինքն ակնհայտ է դառնում, որ նախ Իրանի հետ կատակներ չի կարելի անել, իսկ Իրանը մեր անմիջական բանն է, հարևանն է եւ ինքը հազար անգամ ու հիմա շատ ավելի ուժեղ դիրքերից ասելու է, որ այդ բանը չպետք է լինի։ Պարոն Զուրաբյան, անպայման վերադառնանք, մենք դեռ ես ուզում եմ վերադառնանք Ռուսաստան եւ Հայաստան հարաբերությունների կոնտեքստին։ Սա կապված հարցեր են։ Անպայման հասկանում եմ, իհարկե։ Ընդհանուր առմամբ այդ հանդիպումը Պուտին-Փաշինյան դուք ինչպես կգնահատեք, որովհետեւ ինչի համար եմ հարցնում, դուք էլ վստահաբար ձեր պաշտոնավարման տարիներին բազմաթիվ առիթներ ունեցել եք նման հանդիպումների եւ որոշ մեկնաբանություններ կար առայն, որ սա դիվանագիտական լեզվից փոքրինչ ավելին էր, քան որ պիտի։ Այսինքն հայտարարությունները շատ բաց էին, մեղադրանքներ պարունակող այսպես տեքստեր կային, ո՞նց է գնահատում այս զրույցը ընդհանուր առմամբ։ Եթե ենթատեքստների լեզվի թարգմանենք, կատարվել է հետևյալը, քանի որ Նիկոլ Փաշինյանը զգացել է այսպես կոչված ամերիկյան երաշխավորության թուլությունը եւ հասկացել է, որ TRIP-ը վտանգված է, հասկացել է, որ իրականում ինքը նորից հայտնվում է դեմ դիմաց Ադրբեջանի հետ, որը իրականում երբեք չի թաքցրել իր էքսպանսիոնիստական պլանները, այսինքն ինքը հասկացել է, որ պատերազմը կարող է դառնա նորից իրողություն, ինչի մասին բացահայտ խոսում է, իհարկե այլ սովուսի տակ, ինքը կապում է դա իր իշխանության պահպանության հետ, ասում է, բայց եթե իշխանությունը մենք չստանանք սահմանադրական անել մեծամասնություն պարլամենտում, մեզ սեպտեմբերին սպասում է աղետալի պատերազմ։ Գիտեք սա ինչ է, սա նշանակում է, որ ինքն էլ է երևի հասկանում, չնայած իր դեպքում դժվար է ասել ինքը ինչ ընդհանրապես կարող է հասկանալ, բայց այս դեպքում երևի հասկացել է, որ իր, այսպես ասած, խաղաղության ապահովման այդ երաշխիքները քանդվում են եւ նորից գնացել է դիմել է ռուսների հետ հարաբերությունների բարելավմանը, եւ իրեն արդեն ասվում է, որ հասկացանք, բայց քո այս խաղերը, քո այս բաները մի դեպքում, երբ որ իրականում դու շատ բան ստանում ես Ռուսաստանից, բայց լրիվ այլ տիպի բաներ ես գործադրում, այսինքն Հայաստանի բանը քաղաքականությունը Ռուսաստանի նկատմամբ ընդհանրապես անբացատրելի է, որովհետև ինչքան էլ դու մեղադրանքներ ներկայացնես Ռուսաստանին, Ռուսաստանը մեկը մնում է այնտեղ ու ինչ որ գործոն է։ Այսինքն, եթե մենք վարում ենք նեղանալու քաղաքականություն կամ ասենք Ռուսաստանի պատժելու քաղաքականություն, մենք պետք է հասկանանք դրա հետևանքները մեզ համար իսկապես շատ ավելի լավն է լինելու կամ ալտերնատիվները ավելի լավ են, այդ բանը մենք պետք է հասկանանք եւ ես վստահ եմ, որ Նիկոլ Փաշինյանը դա լավ չի հասկանում։ Մասնավորապես
ասենք օրինակ մեր ատոմակայանի բանը էս հա ծանր հարցը մենք ունենք արդեն հնացած մի հատ ռեակտոր եւ ատոմական, որը իրականում պետքա փոխել, եթե մենք ուզում ենք ատոմային էներգետիկան պահպանենք։ Հայտնի է ամբողջ աշխարհում, որ լավագույն առաջարկը ատոմակայանների կառուցման հարցում, այսինքն էժանությունը, արտադրվող էլեկտրականության գինը, բանի այդ ուրանի վառելիքի, այսպես ասած, մատակարարումը, տրեյնինգը, սպասարկումը եւ այլն տալիս է Ռուսաստանը։ Դա ամբողջ աշխարհին հայտնի է, դրա համար ասենք Թուրքիայում, Եգիպտոսում, Իրանում եւ բազմաթիվ այլ տեղերում հենց ընտրում են Ռուսաստանի առաջարկը ատոմական կառուցելու համար։ Եվ այստեղ նորից գալիս ենք մտնում ենք Նիկոլ Փաշինյանի բորբոքված ուղեղի իրացիոնալ քաղաքականության մեջ, երբ որ մեկ էլ այդ մարդը ըստ էության այդ ամեն ինչը մերժում է եւ ստորագրում է J.D. Vance-ի հետ ինչ որ բան, պայմանավորվածություններ կամ մտադրությունների մասին ինչ որ պրոտոկոլներ, որ իրականում Հայաստանը ուզում է Ամերիկայի հետ միասին բանն էլ ծավալն էլ մոտավորապես համագործակցության բնորոշվում է որպես $9 միլիարդ ծավալ, որ Հայաստանում ամերիկյան մոդուլային ռեակտորներով ատոմականներ կառուցվեն, մինչդեռ բոլորին հայտնի է, եւ ես դա անգամ իմ Facebook-ան էջում դրել էի CNN-ի հոդվածը դրա մասին, որ ամերիկան միջև հիմա չունի ոչ մի հատ մոդուլային ռեակտոր եւ անգամ հայտնի չի, արդյոք այդ մոդուլային ռեակտորները երբևիցե կստեղծվեն եւ կունենան այն արդյունավետությունը, որը անհրաժեշտ է կոմերցիոն օգտագործման համար։ Հիմա դուք հասկանում եք ինչ անհրաժեշտ։ Դուք ասենք մերժում եք, ասենք Ռուսաստանի ատոմակայանի այդ կառուցման առաջարկը, որը լավագույնն է, եւ փորձում եք ատոմակայան ստեղծել բանի վրա, ավազի հետքերի վրա, այսինքն ինչ որ մի բանի վրա, որ գոյություն չունի։ Սա ինչ է նշանակում։ Սա պետք է ինչ որ բացատրություն գտնի, որտեղ օրինակ ես կհասկանայի, եւ դրա մասին մենք խոսել ենք, եթե մենք հիմա համագործակցեինք ամերիկյան այն տեխնոլոգիաների հարցում, որոնք իսկապես կան ու կայացել են։ Օրինակաբար էներգետիկայի կուտակման տեխնոլոգիաների, ասենք Տեսլայի ստեղծած այդ բանի Իլոն Մասկի ստեղծած ակումուլատորային այդ կուտակային բաների մարտկոցների տեխնոլոգիաների հարցում, որովհետև մեզ հիմա այդ շատ պետք է, եթե մենք ասենք ունենանք կարողանանք ամերիկացիների հետ դրա հիման վրա խոսենք, դա ես կծափարեի, կասեի մենք ամերիկացիների հետ բանակցում ենք այն տեխնոլոգիաների մասին, որտեղ իրանք հավասարը չունեն։ Նու հավասարը իրականում ունեն, կան իտալացի, կան հոլանդացի, կան գերմանացի, նաև կարելի է այդ ուղղությամբ, Եվրոմիության ուղղությամբ։ Ես հասկանում եմ դա, Ռուսաստանը չունի այդ տեխնոլոգիաները։ Ռուսաստանի հետ այդ տեխնոլոգիաների հետ խոսելը անիմաստ բան է։ Բայց դուք հասկանում եք, մենք ունենանք մի քիչ ռացիոնալ մոտեցում մեր բանակցությունների նկատմամբ, մեր կյանքը կառուցելու նկատմամբ։ Դու ո՞նց կարող ես բանակցել վատ բանի մասին, այսինքն անգամ ոչ թե վատ բանի մասին, գոյություն չունեցող բանի մասին, ամերիկացիների հետ մերժելով լավագույն առաջարկը, որը ունի, ասենք, Ռուսաստանը։ Եվ ո՞նց կարող է չբանակցես այն բանի մասին, որը լավ առաջարկ ունի Միացյալ Նահանգները կամ Եվրոպական միությունը, բայց դու դրա մասին չես ուզում խոսես իրաց հետ։ Մինչդեռ դա մեզ շատ պետք է, որտեղ մեր արևային էներգետիկայի զարգացումը հասել է մի հատ բանի, այդ շեմի, որից հետո արդեն ինքը բերելու է անկայունության, եթե մենք լայնացնենք մեր ծավալները, առանց կուտակային կարողությունների, եթե մենք լայնացնենք այդ ծավալները արևային էներգիայի արտադրման, մենք ունենալու ենք բան, մեծ ճգնաժամ, որը օրինակ Իսպանիայում եղավ, երբ որ ամբողջ բանը համակարգը մի քանի օրով բան էր արել, ուղղակի blackout էր գնացել, հենց այդ պատճառով, որովհետև դու ունես անկայուն արևային էներգիա, բայց չունես համապատասխան կուտակային համակարգ։ Մենք այդ ուղղությամբ կգրանք արևմուտքի հետ համագործակցելու, գնում ենք լրիվ ուրիշ ուղղությամբ։ Եվ այս ամեն ինչը ցույց է տալիս, որ մենք ունենք գործ մի իշխանության հետ, որը բացարձակապես ռազմավարական մտածողություն չունի ոչ անվտանգության հարցերում, ոչ էներգետիկայի զարգացման հարցերում, ոչ որևէ ոչ տնտեսական զարգացման հարցերում։ Այս մարդկանց
հետ ինչ խոսես։ Հիմա ռուսները իրանց փորձում են բերել բանի, ինչ որ գետնի վրա եւ ասել, որ եղբայր կան տնտեսական իրողություններ գետնի վրա, հիմա դուք կամ հասկացեք, որ դուք դրանից օգտվելու եք, բայց դրա համար պետք չի բանա թշնամական քաղաքականություն վարել կամ խզման քաղաքականություն կամ գնացեք ձեր հեքիաթների հետևից ընկեք, բայց այդ դեպքում դուք չեք ունենա այդ համագործակցությունը Ռուսաստանի հետ։ Տգեղ խոսակցությունը, որը չէր կարող ունենալ նորմալ, եթե նորմալ իշխանությունների դեպքում դա չէր կարող տեղի ունենալ։ Բայց այս իշխանության դեպքում պարզվում է, ասենց խոսակցությունն էլ կարող է լինել։ Անզորավյան, Պուտինը նաև ակնարկում էր այսպես կոչված կամ իրենց գնահատմամբ կամ որոշ խմբերի գնահատմամբ պրոռուսական ուժերի մասնակցության հնարավորության մասին Հայաստանի խորհրդարանական ընտրություններին եւ իհարկե նաև այնտեղ զգուշավոր էր այդ հայտարարություններն արվում, նաև այն իմաստով, որ ասում էր իհարկե դա ձեր ներքին խնդիրներն են։ Ամեն դեպքում Եվրամիության աջակցության դեպքում ընտրական գործընթացների վերաբերյալ Հայաստանում քաղաքական շատ ուժեր ընդդիմացան եւ սա որակեցին որպես Հայաստանի ներքին գործերի միջամտելու փորձ։ Արդյոք Պուտինին նմանօրինակ հայտարարությունը Հայաստանի ներքին գործերի միջամտելու փորձ չէր։ Փորձ էր եւ մենք օքեյ չենք այդ փորձի հետ, մենք չենք էլ համարում, որ այդ լավ բան է, ինչպես չենք համարում, որ լավ բան է, երբ որ J.D. Vance-ը գալիս է ու հայտարարում է, որ իրաց նախընտրած քաղաքական ուժը կամ տեխնացուն դա Նիկոլ Փաշինյանն է, որովհետև դա նշանակում է, որ մի երկիր, որին մենք համարել ենք ժողովրդավարության բաստիոն, ժողովրդավարության բանի գաղափարների տարածող, մեզ գալիս ասում է, որ դուք ընտրությունը իզուր եք անցկացնում, այս մարդը պետք է մնա, որովհետև ինքը մեզ պետք է։ Ասենք, այդպես բան ոչ մի ադմինիստրացիա իրան թույլ չի տվել, երբեք, ամերիկյան։ Բայց բանը Թրամփի ադմինիստրացիան ակտիվ այդ քաղաքականությունը տանում է, Հունգարիայում Օրբանին է բանանում ընտրում եւ աջակցում է, բանում Գերմանիայում AfD-ին, տարբեր երկրներում տենց բան անում, ինչ որ մի հատ սկսում է ըստ էության դա ինչ է միջամտություն չի, այստեղ էլ որոշել են Նիկոլ Փաշինյանին աջակցել, դա էլ գիտենք ինչի համար, շատ լավ գիտենք, դա Հայաստանի օգուտի համար չի։ Դա նրա համար է, որ Նիկոլ Փաշինյանը շարունակի տանել Իրանի եւ Ռուսաստանի մեկուսացման քաղաքականությունը եւ մենակ մնա Թուրքիայի եւ Ադրբեջանի նկարտումների դեմ։ Սա համար է արվում։ Այսինքն այս ոնց բացատրենք։ Մեզ համար ոչ պրոռուսական ուժերի բաննա գոյությունը եւ նրանց աջակցությունը Ռուսաստանից ոչ էլ պրո այսպես կոչված ամերիկյան կամ պրոարևմտյան ուժերի գոյությունը եւ աջակցությունը այդ կենտրոնից մենք համարում ենք շատ վնասարար բան։ Մենք անկախական ենք։ Մենք միշտ եղել ենք, մենք անկախության հիմնադիրն ենք Հայաստանում, մենք միշտ եղել ենք անկախական ուժ եւ շարունակում ենք մնալ այդ դիրքորոշումներին։ Մենք համարում ենք, որ դա շատ վատ բան է։ Իմ հաջորդ հարցը հենց դրա մասին է, այո, որովհետև դուք շարունակաբար ձեր հրապարակային հարցազրույցներում խոսում եք անընդհատ բալանսավորման քաղաքականության մասին, անհրաժեշտության մասին, ինձ հետաքրքիր է իսկապես եւ ամենապարզ հարցը, ինչպես եք պատկերացնում հարաբերությունների խորացումը միաժամանակ եւ Եվրոպական միության եւ Ռուսաստանի հետ։ Գետնի վրա, ինչպես դուք եք սիրում ասել, ինչպես պիտի դա տեղի ունենա։ Ասենք ոնց է կարողանում Մոնղոլիան կամ Ղազախստանը կամ Ուզբեկիստանը կամ բազմաթիվ նման երկրներ։ Ես չգիտեմ, մենք Հայաստանն ենք։ Ես ուզում ասեմ, բազմաթիվ երկրներ դա կարողանում են անել եւ չգիտես ինչի մեր վերլուծագանգերը որոշել են, որ Հայաստանի դեպքում դա հնարավոր չի։ Ինչու՞։ Այդ ասում եմ, եթե այդքան բանա փող բանը հերքելի, փող մերժելի, տենց ինչ որ իրողություն է, որ դու կարողանաս եւ Արևմուտքի եւ Ռուսաստանի հետ հարաբերություններ պահպանես եւ համագործակցություն զարգացնես։ Ինչպես է, որ ասենք Ղազախստանը դա կարողանում է անել։ Կամ Ղրղստանը։ Գուցե նրանք առաջարկելու բան ունեն երկու կողմերին էլ։ Բոլոր երկրներն էլ ինչ որ բան ունեն առաջարկելու։ Հայաստանը նույնպես այդպեսի երկիր է, բայց ուղղակի պետք է որդեգրել այն քաղաքականությունը, որ մենք ենք
առաջարկում։ Ես հուսով եմ դուք կարդացել եք մեր վերջին համագումարի բանաձևը, ծրագրային բանաձևը, որտեղ մենք շատ հստակ ներկայացնում ենք, որ մենք չպետք է կողմ դառնանք այս արևմուտք Ռուսաստան հակամարտության մեջ, մենք պետք է չեզոքություն պահպանենք, ընդ որում չգիտես ինչի մեզ ինչ որ հələ բաների, ասենք չեն էլ կարդում այդ բանաձևը, որ տեսնեն մեր դիրքավորումը որն է, բայց արդեն ասում են դուք ռուսամետ եք։ Ինչա որ մենք օրինակի համար բանը այդ օրինակի համար ատոմակայանի այդ բանը Ռուսաստանի հետ այդ համագործակցությունը դրա շուրջ չենք մերժում կամ նմանատիպ ինչ-որ պրոյեկտներ, բայց մենք ասում ենք բոլորի հետ պատրաստ ենք համագործակցել։ Մենք ասում ենք ոչ թե երկիրը դարձրու պոլիգոն մրցակցության Արևմուտքի ու Ռուսաստանի միջև։ Եթե դու այդպես ես վարվում, եթե դու կողմ ես բռնում, ինչը անում է Նիկոլ Փաշինյանը, դու հրավիրում ես քո երկիր պատերազմ, պրոքսի պատերազմ Ռուսաստանի եւ Արևմուտքի միջև։ Իսկ մենք գիտենք ինչա լինում այն երկրների հետ, որոնք այդ պրոքսի պատերազմը բերում են։ Այդ երկրները ուղղակի քանդվում են, դադարում են գոյություն ունենալ։ Մենք ասում ենք հակառակը, պետք է երկիր կամուրջ կոնցեպցիայով գնալ առաջ։ Իսկ Հայաստանը պետք է եւ Ռուսաստանին եւ Արևմուտքին եւ Իրանին, որը հիմա շատ հզորանա, եւ բազմաթիվ այլ երկրներ, այդ թվում նաեւ Թուրքիային ու Ադրբեջանին, պետք է առաջարկի նույն բանը։ Պետք է ասի դուք ստեղ պատերազմելու բան չունեք։ Մենք ձեզ չենք տա ձեր հաշիվները լուծել հայ հողի վրա, հայկական գետնի վրա։ Հայաստանը վերածեք տնտեսական պոլիգոնի։ Տնտեսական մրցակցության պոլիգոնի, ներդրումային մրցակցության պոլիգոնի, իհարկե։ Այդ օրինակ վրացիք կարողացել են դա անել։ Իրենք ունեն եւ Արևմուտքից բաներ ինվեստիցիաներ, եւ Չինաստանից ունեն ինվեստիցիաներ, եւ Ռուսաստանից ունեն։ Այդ ո՞նց է կարող, բա Վրաստանը օֆիցիալ համարում է, որ իր տարածքը օկուպացված է Ռուսաստանի կողմից, չէ՞, Աբխազիան ու Օսետիան։ Բայց ո՞նց է կարողանում են Ռուսաստանից ներդրումներ ստանալ, Չինաստանից ներդրումներ ստանալ։ Ու բանը բարեկեցիկ երկիր է դառնում գնալով։ Այդ ինչի մենք չենք կարող նույն բանը անել։ Բայց Արևմուտքի հետ հարաբերությունները նույնն էր, ասենք ինչ առաջ, նույնն է հիմա ինչ առաջ։ Դե իհարկե այնտեղ բաներ կան, մի քիչ օրինակ ես կարծում եմ իրանք մի քիչ սխալվեցին, օրինակ պետք չէր բան անել Եվրոմիության հետ այդ բանը իրենց նախաձեռնությամբ ոնց որ առաջ ընկնելով մերժել, այդ բանը սխալ էր։ Իդեպ դա բանա բերեց նրան, որ բավականին լուրջ միջամտություն եղավ այդ երկրի մեջ, այնտեղ ցույցեր, բաներ եւ այլն, որը ավելորդ բաներ ու պետք չէր որ Վրաստանի իշխանությունները այդ բանը անեին, բայց բանի հարցում այնուամենայնիվ բանը այդ կայունությունը կա ու գլխավոր հարցում այդ ներդրումային ներդրումներ հրավիրելու հարցում իրենք շատ լավ են առաջ գնում եւ ասում եմ Ղազախստանն առաջ գնում, մնացած երկրները, ով որ ընտրում է կամուրջ դառնալու այդ կոնցեպցիան որպես քաղաքականության հիմք։ Մենք դա ենք առաջարկում։ Մենք ասում ենք եղբայր Ռուսաստանի հետ ատոմակայան կառույցի, Ամերիկայի հետ կուտակային բաներ այդ էներգետիկայի այդ տեխնոլոգիաների շուրջ բաների համագործակցի հազարին բան Չինաստանի հետ մենք ունենք շատ բան համագործակցելու, Հնդկաստանի հետ ունենք, բայց դրա համար դու պետք է լինես անկախական խաղափարախոսություն ու մտածողություն կրող քաղաքական ուժ ու երկիր, երբ որ դու իշխանության գլուխ ես։ Մենք այդպեսին ենք 90-ական թվականներին, դրանով էր ապահովում Հայաստանի բանը եւ հաղթանակները պատերազմում եւ որոշակի նաեւ տնտեսական վերելքը, որը տեղի ունեցավ, երբ որ պատերազմը ի վերջո ավարտվեց։ Գալով ԱՄՆ-Իրան հարաբերություններին եւ այդ հակամարտությանը, ձեր գնահատմամբ Իրանը այս գործընթացից ինչպես դուրս եկավ, ավելի այսպես հաղթող եւ նաեւ ուզում եմ հասկանալ այդ համատեքստում Հայաստանի համար ինչ սպասել։ Իրանը իհարկե կրեց բազմաթիվ վնասներ, այսինքն տնտեսական օբյեկտներ, շենքեր, ինֆրաստրուկտուրա բավականին ծանր վնաս է, մոտ 15000 թիրախ բան է եղել, ռմբակոծվել է։ Այսինքն բազմաթիվ զոհեր մարդկային, այդ թվում նաև ղեկավարության էշելոններում, բաների, այդ գիտնականների համալսարաններն են ռմբակոծվել։
գիտնականներին են սպանել, ուսանողների են սպանել։ Այսինքն ինքը բավականին լուրջ կորուստներ ա կրել։ Այդ առումով թուլացած է, բայց ինքը հզորացած է մեկ այլ հարցով։ Ըստ էության այն նպատակները, որ դրում էր բանը Ամերիկա-իսրայելական կոալիցիան, այդ նպատակներից ոչ մեկը չիրագործվեց։ Ոչ ռեժիմը կարողացան փոխել։ Ինչքան էլ ասեմ մենք ռեժիմը փոխել ենք, որտեղ հին ռեժիմը բան ենք արել, բան Խամենեին սպանել ենք, հա, բայց մի հատ լավ արևմտյան մի հատ քաղաքագետ ընկեր ունեմ, ասում է they changed Taliban for Taliban and Khamenei for Khamenei։ Այսինքն նրանք միակ բանը, որ կարողացան հասնել, ասենք Աֆղանստանում 20 տարվա ընթացքում Թալիբանը փոխարինեցին Թալիբանով, իսկ Իրանում այս ընդամենը մի քանի շաբաթվա ընթացքում Խամենեին փոխարինեցին Խամենեիով։ Այսինքն ըստ էության ոչ մի նպատակի չեն հասել։ Երկարաժամկետ հեռանկարում էլ չեն հասել։ Ոչ մի բանի չեն հասել։ Ավելին հասել են նրան, որ ամերիկյան բազաները ոչնչացված են եւ արդեն Կատարը հայտարարում է, որ պետք է դուրս գան այդ ամերիկյան բազաները եւ շատ հնարավոր է, որ այս խաղաղության այս փաստաթղթի հիման վրա ընդհանրապես այդ բազաները հանվեն ամերիկյան։ Այսինքն միակ փոփոխությունը եղել է այն, որ մի հատ բաներ Իրանը ստացել է Օմանի հետ միասին, չէ, հիմա բայց Իրանի ձեռքում է, բայց իրանք ուզում են նաեւ Օմանի հետ կիսվեն։ Ստացել է բացարձակ վերահսկողություն բանի այդ Հորմուզի նեղուցի նկատմամբ։ Հիմա ամեն տանկերից $2 միլիոն բան են վերցնում, որը առաջ զրի էր։ $2 միլիոն վճար են վերցնում, որը մոտավորապես տարբեր հաշվարկներով 60-ից 100 միլիարդ $ եկամուտ է ապահովելու Իրանի համար։ Եվ այդ ամենը լեգիտիմացվելու է հիմա։ Այսինքն ինչին հասան, որ նպատակը իրագործվեց։ Բացի նրանից, որ ահագին մարդկային կյանք եւ ինֆրաստրուկտուրա ոչնչացվեց Իրանում։ Իրանը պահպանել է իր կարողությունը գերձայնային բալիստիկ հրթիռներով եւ շահեդ դրոններով հարվածներ հասցնել եւ այդ կարողությունը ոչ միայն չի ընկել, այլ մեծացել է, որովհետեւ 38 օրվա ընթացքում բանի Իսրայելի կողմից ուրեմն խփվող բանի ավելի ճիշտ ոչ թե խփվող այն հրթիռների տոկոսը, որոնք ի վերջո հասնում են իրենց նպատակին, 3%-ից աճել է դառել է 27%։ Այսինքն այս պատերազմի վերջին օրերին արդեն 27%-ը հրթիռների եւ շահեդների, դրոնների հասնում էին իրենց նպատակին։ Իսրայելը երբեք այսքան խեղճ վիճակում չի հայտնվել, ինչքան այս վերջին օրերին։ Հիմա հարց, ինչին դուք հասաք։ Ոչ կարողացաք այդ բանը ամեն ինչը այդ ուրանի հարստացված ուրանի պաշարները վերցնել։ Իդեպ օպերացիա ձեռնարկվեց։ Վերջին օրերին ձեռնարկվեց նման օպերացիա, որը ավտոմատ վերածվեց բանի պիլոտների փրկության օպերացիայի։ Իրականում մեծագույն մի հատ բան, ձախողում։ Այսինքն դա չկարողացան անել, չեն կարող հիմա պարտադրել, որ ուրանի հարստացումից հրաժարվի Իրանը, ընդհանրապես ոչ մի բան չեն կարողանալու պարտադրել։ Եվ ստացվեց, որ Իրանը դուրս է գալիս հաղթանակած։ Եթե իհարկե այս բանը, այս համաձայնությունը ամրապնդվի։ Եթե ամրապնդվում է, կատարվել է հետևյալը։ Այսինքն դեռ պետք է բանակցեն, չէ՞, բայց այդ չէ, բայց ինչ են մի րոպե։ Թրամփը պաշտոնական թվիտով ընդունել է, որ որպես բանակցությունների հիմք ընդունում է Իրանի 10 կետանոց առաջարկը, որտեղ գրված է եւ նրա մասին, որ ամերիկյան բազաները պետք է հեռացվեն, եւ որ ինքը պետք է կարողանա հարստացնի ուրանը, եւ որ Օրմուզի վերահսկողությունը պետք է իրականացնի, այսինքն բոլոր ըստ էության կետերը, որոնք կարևոր էին Իրանի համար, ինքը ոչ միայն պահպանել է, այլ մի բան էլ ավելացրել է։ Եվ Թրամփը արդեն համաձայնվել է, որ ինքը դա այդ բազիսի վրա, այդ հենքի վրա պետք է բանակցություններ վարի։ Հիմա
իդեպ միջնորդն էլ դա հաստատել է Պակիստանը։ Հա։ Միակ բանը, որ հիմա Իսրայելն է ասում, բայց 10-րդ կետը, որ մենք պետք է Լիբանանը չխփենք, մենք չենք ընդունում։ Հիմա բայց դրա շուրջ էլի Պակիստանը հայտարարել է, որ դա էլ է մտնում պայմանավորվածության մեջ, հիմա չգիտեմ ոնց կլուծվի։ Ընդհանրապես ամեն ինչը կարող է պայթի, այսինքն նորից վերսկսվի։ Բայց ես մի բան կարծում եմ արդեն շատ դժվար կլինի Տրամպի համար։ Ինքը ինչի դուրս եկավ այս ամեն ինչից։ Ինքը արդեն փնտրում էր դուրս գալու տարբերակը։ Ելքեր փնտրում էր, ինքը հազիվ կարողացավ այս մի բանով դուրս գալ, ինքը իհարկե սա կներկայացնի որպես մեծ հաղթանակ, բայց աշխարհը ուղղակի դրան չի հավատում, այդ թվում չեն հավատում Միացյալ Նահանգների ներքին լսարանն այդ ամեն ինչին։ Հիմա որ գնաք ուղղակի նայեք, Իրանում բոլորը տոնում են հաղթանակը, Իսրայելում բանա ողբ, որտեղ համարում են, որ սա բան էր, կատաստրոֆա էր։ Հա, իսկ Ամերիկայում սկսվել է մի ահավոր քննադատություն, թե ինչի ենք մենք այս պատերազմը սկսել են ընդհանրապես։ Հիմա ինչը, այսինքն ստացվում ենք մի բան, որ Իսրայելը, ներողություն, Իրանը մեծ հաշվով այդ կորուստները հաշվի առնելով, որոնք բավականին բարդ են, բայց ինքը Իրան չկարողացա ռազմական բանով ճնշման միջոցներով պարտադրել որևէ բան։ Հակառակը Իրանը պարտադրեց իր ուզածը, հələ մի բան էլ ավելացրեց Հորմուզի նեղուցի նկատմամբ վերահսկողությունը։ Առաջ $0 դու կարեր անցնել այդ նեղուցով տանկերները, ոչ մեկին ոչ բան չվճարելով, հիմա վճարեն $2 միլիոն ամեն տանկերի համար։ Պարոն Զուրաբյան, մենք ամենատարբեր հարցերը քննարկեցինք, ես մի վերջին հարց ունեմ, որ ընդհանուր առմամբ կարծում եմ նաև կարելի է տալ բոլոր քաղաքական ուժերին։ Եթե ձեր քաղաքական գնահատականները ճիշտ են եւ ռացիոնալ ծրագրերից են բխում, հետեւաբար ինչու հանրության լայն շերտերի համար դրանք ընկալելի չեն եւ չեն արտահայտվում քվեարկության տեսքով։ Երկու խնդիր կա։ Մեկը այն է, որ ցավոք սրտի Հայաստանում ձևավորվել է փողային բաների, տոպրակների ըստ էության մրցակցություն։ Նիկոլ Փաշինյանը իր տոպրակներով փողային, այդ իր տակ հավաքված օլիգարխներով եւ ադմինիստրատիվ ռեսուրսով եւ մնացած բաները, չէ, ասենք մեր սոցիոլոգիան նայում է, ով է անցնում, բոլորի, այսպես ասած, վերևում կանգնած է մի շատ հարուստ մարդ։ Ու ցավոք սրտի ժողովուրդը դասական քաղաքական ուժերից մի կողմ է գնում, իրանց համար ռեսուրսային քո պատրաստակամությունը շատ ավելի կարևոր է ժողովրդի համար, քան թե գաղափարների կամ քաղաքական մոտեցումների մրցակցությունը։ Իդեպ սա ամենակարևոր բանն է, որ պետք է մենք հաղթարենք բանում Հայաստանի կյանքում, որ մարդիկ հասկանան, ի վերջո, եթե դու ռեսուրսի հետևից ես գնում, ռեսուրսային, այսպես ասած, քաղաքականության հետևից ես գնում, դրա համար, ինչպես ասում եմ, մեծահարուստներն են այսօր ղեկավարում այդ բաները, քաղաքական ուժերը Հայաստանում։ Դու ստանալու ես ինչ որ, եթե այդ մարդիկ հաղթում են, դու ստանում ես այդ ռեսուրսների տեր մարդկանց սպասարկող քաղաքական մեխանիզմ Հայաստանում։ Դու պետք է գնաս այն ուժերի հետևից, որոնք գաղափարներ են առաջարկում, որոնք ծրագրեր են առաջարկում, որոնք իսկապես կարևոր են։ Օրինակի համար հիմա շատ արդիական ավելի դառնում, հա, մեր այն գաղափարը եւ ծրագիրը, որ մենք առաջարկել ենք երկաթուղի կառուցել, որը կապի մեզ Իրանի հետ եւ Պարսից ծոցի հետ։ Հիմա սա դառնում է ղեր արդիական։ Մենք դրա մասին խոսում ենք 19 թվից, հիմա էլ ենք դրել որպես գլխավոր մեխը մեր ծրագրում, հիմա սա այս բաներից հետո, այս իրադարձություններից հետո դառնում է կենսական հարց։ Ոչ մի քաղաքական ուժ դրա մասին չի խոսում։ Այդ թվում են ուժերը, որոնք փողեր ունեն, որ կարող են խոսել, հա, բայց չեն խոսում։ Մենք խոսում ենք։ Ուրեմն սա մեկ պրոբլեմը էս է, ասենց ասեմ, փողային ավելի քաղաքականության ավելի վստահելն է, քան թե դասական, քաղաքական, գաղափարական մրցակցությանը։ Եվ երկրորդ պրոբլեմը դա սոցիալական ցանցերի տեխնոլոգիայով ձևավորված այն նոր վիճակն է, որտեղ կարևոր չի բանը, կարևոր չի էլի ասում եմ գաղափարները քաղաքական, կարևորը
հա բովանդակությունը կարևոր չի, կարևորը թե ով ինչ ծավալի տրոլինգ կարողանա կազմակերպի սոցիալական ցանցերում եւ այդ առումով բնականաբար ու նորից էլի ռեսուրսն է մեջ մտնում, որովհետեւ դու իրականում ռեսուրսով կարաս առնես այդ ալգորիթմիկ բանը հնարավորություններ այդ սոցիալական ցանցերում եւ մարդկանց ուղակի մարդիկ մտնում են Facebook, իրանց ավելի շատ գալիս է այն ինֆորմացիան, որը պատվիրել են այդ նույն ռեսուրսային փողային քաղաքականության տերերը։ Հիմա սա խնդիր է, մի քիչ էլ այդ շոումենների կլոունադայի բանն է այսօր հենց այդ սոցիալական ցանցերի շնորհիվ, ասենք կլոունադան, շոումենությունը դառել է կարևոր բան։ Ասենք մարդիկ փոխանակ բանա ինչ որ երկրի կառավարման խնդիրներից խոսան, ասենք ցույց են տալիս ոնց են իրենք ինչ-որ խաղ խաղում եթերում ու եւ համարում են որ սրանով իրանք բան են, շահում են ընտրող։ Կամ ասենք երկրի վարչապետը կարա նստի զբաղվի, ես չգիտեմ այդ կորեական այդ բանը ոնց է կոչվում, այդ երբ որ եթերում ցուցադրում ես քո ուտելը, որը բավականին միլիոնավոր բան է բերում, քուբանգա կոչվում, ինչ է, այտենց ինչ որ մի բան է, կորեական բան է, know-how է, հա, հիմա այդ մարդն էլ խժռելով, բան անելով, փիփերթ ուտելով, չգիտեմ, պերաշկի ուտելով, բան է գրավում։ Հիմա աուդիտորիա է գրավում։ Հիմա խնդիր է, հա, ասում եմ, այդ տեխնոլոգիան, սոցիալական ցանցերի այդ տեխնոլոգիաները բերել են պրիմիտիվ ինչ որ բաների, ինչ որ պրիոմներով աուդիտորիա բերելու այդ մարմաջին, մյուս կողմից այդ փողային ռեսուրսների խնդիրը։ Հիմա այս գիտեք, կամ մենք պետք է որպես ազգ գտնենք ինչ որ ռեսուրս մեր մեջ մարդկային, ռացիոնալ, չգիտեմ ինչ բան, հաղթարելու այս բաները, կամ գնալով դեգրադացվելու է մեր կառավարումը, որովհետև իշխանության գալու են մարդիկ, որոնք կառավարել չգիտեն, բայց գիտեն մանիպուլյացիայի արվեստը, փողով կամ այդ էժանագին ինչ-որ տրուկերով։ Հիմա էստի ջարդենք, մեր խնդիրը դա է, եւ մենք դրանով զբաղվելու ենք, եւ մեր հայտը, Հայ ազգային կոնգրեսի հայտը ուղղված է լինելու առաջին հերթին հենց դրան, որ մենք ի վերջո կառավարման գաղափարներով, ռացիոնալ կառավարման գաղափարներով բերենք իշխանության մարդկանց, որոնք կառավարել գիտեն, հասկանում են ինչա ռազմավարությունը, հասկանում են ինչա պետք անել, որ ժողովրդի համար լավ լինի։ Շնորհակալ եմ զրույցի համար, պարոն Զուրաբյան, հույսում եմ ապագայում ելի կհանդիպենք ամենատարբեր հարցերի շուրջ։ Հատուկ